Կիտա վի պիգուրիր է պսիխի սկանդալուրի կադրեպիս սակմեշի գլդանիս մերվես ապրոբիլ էշի Վլադիմեր բետուկածիս հվասատիանի դակիտխան դաստրուլ է բուլի արոգործ ադոկատ Մելզաջ Մուխածեմ կանեցխադա բետուկածիս չյեն է բամոց Պետուկածես պատիմ հեպիս ադմի առադամիան ուրդեղ իրսեպիս շեմ լախվել մո պրոբաշի է դեպավրալիմ, մաս ախկոտի խոնիսի է պատիմ ռոբը դա ուսրը բլատ կոնդա շեպարդեպուլի։ Վլադիմիր բետուկածը միստա ձալիան սա ինտերսո չու են էպա, մագրամ ախլա գամուկ է խնեպա դա ասե կադրեպ սա ախլա վերանայրադ վերգադաս եմ դա Վլադիմիր բետուկածը դա կավ է բուլի պերի, ման ունդա մի ութիտոս թուկ եսետի կադրեպի արսեուսց գամուծիպաս գուրմովի պողոտես պրոցեդուրը պրակտիկուլատ։ Անու դա դարասուր է ուլատ, հարչեք զիլետք ու ատ հարսեր ուստորը ես կատարվի։